Բանը կոմերցիալիզացիա իմիջը, այսինքն փորձենք կոմերցիոն դաշտ բերել դեր, այսինքն այն ծառայությունները, որոնք աշխատում են այդ համատեղ ստեղծված բրենդները, ապրանքատեսակները, դրանց կարողանանք մենք հնարավորություն ստեղծել, որպեսզի կարողանան նախ արտասահմանում վաճառել, հետո համատեղ ծառայություններ ստեղծել, որովհետև սա ընդամենը գաղապարի մակարդակ է, էլի ճիշտ է, գաղապարի ճյուղը դարձել արդեն որոշակի թե կամ բանի կամ չգիտեմ, բայց ինքը իրականության մեջ գաղապարի մակարդակ է, հետո ինքը մտնելու է կյանք, մտնելու է շուկա, մտնելու է աշխարհ, եւ այդ դեպքում նոր նրանք եւ կենսունակությունը կարելի է պատկերացնել, այստեղ իհարկե հյուրասիրում բոլորը գալիս են ասում են շատ լավ է, շատ համով, իրականության մեջ է շատ համեղ բանի, բայց դա պետք է մտնի կյանք, որպեսզի կյանքը իրազդեցություն թողնի նրա վրա եւ ինքը տրանսֆորմացնի կյանքի մեջ, փոփոխվի, դառնա ավելի կատարյալ եւ իրական ինքը սկսի աշխատել հասարակության հետ, որովհետեւ մենք ինչ արեցինք, մենք ասացինք, որպեսզի մենք ունենանք շատ երկար խաղաղությամբ զբաղվող գործիք կամ իր կամ ինչ-որ բան, դա բանիններ, որը այսօր նույնիսկ վերջին բանրի վերաբերյալ ծրագիրը մենք արել ենք 3 տարի առաջ, բայց այսօր այդ բանին արդատվում է եւ ամեն մարդ իրեն հարց է տալիս. Ինչու է գրված վրա Գյումրի կարճ դիմոց մինդա։ Ինչ է նշանակում սա։ Եվ հետո կարտում է տակը գրված եւ արդեն հասկանում է ինչ է նշանակում։ Այսինքն ինքն իրան ավտոնոմ աշխատում է։ Հարտադրությունը շարունակում է։ Հայաստանում շարունակում է, Հրաստանում շարունակում է, Թուրքիայում այդ գործանը նկացավ։ Մենք հիմա աշխատում ենք նոր պարտներ գտնել Թուրքիայում։ Լավ, այսպես ասեմ, ծրագրի խոչընդոտ ինչն է։ Գիտեք, ընդհանրապես այս բրենդը մի ծրագրերի խոչընդոտը հետևյալն է։ Օրինակ գինիների տարբերակին, երբ որ մենք ունեինք Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի գինեգործները, հնարավորինս աշխատանքը որպեսզի մեծ աղմուկ չհանեն, որովհետև գինու գործարանների տերերը, այսինքն իրանք սեփական բիզնես ունեցող մարդիկ կարող էին խնդիր ունենալ, եթե իրանք մեկը ասել, որ իրանք Հայաստանի հետ աշխատում են, դրա համար մենք տեսեցինք կովկասյան ֆորմատը, որովհետև ոչ թե մեկը մեկի հետ ուղղակի փորձեն աշխատել, չնայած իրականության մեջ աշխատեցին, այլ ավելի իբր թե միջնորդավորված։ Գիտեք, մարդիկ ցանկություն ունին աշխատել, մարդիկ ուզում են աշխատել, սա ինձ համար մի քիչ զարմանալի է, ինձ համար պարզել, բայց մարդիկ ուզում են աշխատել, մարդկանց համար հետաքրքիր է աշխատել, ինչ է կատարվում թշնամու սամանից այն կողմ, պայմանականորեն են թշնամու, մեզ համար էլ է հետաքրքիր, բոլորի համար շատ անակնկալ էր հայ գինեգործների, երբ որ տեսան Վրաստանի, Ադրբեջանի գինիների որակը, հրաշալի գինիներ, բարձրի տեսականի, վերականգնված գործարաններ, նոր կառուցված գործարաններ, եւ դա բոլորը մեկը չէր պատկերացնում, որ գինու առանձնապես տրադիցիա չունեցող մի երկիր, մեծ տրադիցիաներ չունի, իսկ հետագա շրջանում էլ ինձ ձևավորվել որպես գինի արդատվող երկիր մի քանի տեսակ, այսօր արդեն արդատվող գինի է վաճառում եւ մրցակիցը, մրցակիցը ոչ թե Հայաստանի գինիների կամ ինչ-որ մեկին, մրցակիցը այսօր անկախ Վրաստանի գինիների։ Քաղաքականության տնտեսությունից առանձնացնել անհնարին է եւ հակառակորդին անհնարին։ Պարզապես մենք ուզում ենք ստեղծել լավ օրինակ, դրական միակ օրինակ, որ հնարավոր է, պարոնայք, մի ասեք, որ բանը հայերը չեն կարող ադրբեջանցիների հետ աշխատել կամ ադրբեջանցիները չեն կարող հայերի հետ աշխատել։ Հնարավոր է։ Եվ ցանկության դեպքում, եթե քաղաքական կամպ լինի, մի քիչ օծիպել եղնի, տակացումների կամ բաներնի, նմանատիպ բաներնի հայ-ադրբեջանական հարաբերությունը, դուք կտեսնեք, որ շատ մեծ համագործակցության դաշտեր կձևավորվեն։ Հսկա համագործակցության դաշտեր կձևավորվեն։ Այսօր 5 տարիքի մարդիկ շատ շատերը, այսօր հարաբերում են իրենց տարիքից ադրբեջանցիների հետ, տարբեր երկրներում, մարդասահմանում, դրսում, այսօր այդ հարաբերությունը մնացել է, մարդկային զգացողությունները, մարդկային հարաբերությունները, դրանք ոչ շատ արագ ստեղծվում են, ոչ էլ շատ արագ վերանում են։ Ճիշտ է, անցել է ավելի քան 20-25 տարի, բայց կան մարդիկ, որոնք այսօր են հարաբերում։ Եվ մի քիչ դրական վերաբերմունք բանին նկատմամբ համագործակցության վերաբերյալ, այսինքն ունենան Նախագահալիևը, հետ հիմնականում դա կախված է Նախագահալիևից, որ դու այստեղ մի խնդիր չունենք։ Եթե մի քիչ բարի կամ ունենա Նախագահալիևը, մի քիչ թուլացնի այդ
երկաթե բարակուրի կամ մի քիչ բացի դու կտեսնեք համագործակցության եւ բիզնեսի համատեղ բիզնեսներ կծնվեն եւ համագործակցություն կծնվի եւ մարդկային հարաբերությունները կբելականեն շատ արագ որովհետեւ էներգետիկ տանու տարածքի մեջ ապրող մարդիկ իրանք շատ չեն տարբերվում իրանք արտասահմանում իրանք ասում են ձեմլյակ այսինքն իրանք դիպում են մի տարածքի ծննդներ մի չեմ ուզում իդեալական ասել այսօր ամեն օր զինվոր եմ անում սահմանի վրա Ամենուր զինվոր եմ անում սահմանի վրա եւ դա ողջունեցի բայց դրա վրա կանգնել եւ ադելիցին սերմանել իմ երեխեքի մեջ ադելիցին սերմանել նրանց երեխեքի մեջ դա չեմ կարծում որ ամենալավ ապագան է որը սպասում ենք մենք իմ երեխաների համար իմ բանը կմնին ադրբեջանցին դա չի կարելի ողջունեցնում բոլորին չի կարելի ընդառաջել սա հայկական ողջունեցնում է սա ադրբեջանական Ողջունեցնում ես չեմ ուզում հավասարեցնել բայց ողջունեցնում եմ ողջունեցնում զովում են կողմից զովում են այս Ana Gırçan Tuk.